Kuhle, Kassel, Zeine. Wir wurden mit der Kutsche dann mal auch in der Literatur. Wir haben auch ein Bild des Superfihas Kanal. Wir haben das Superfihas-Garantie. Wir kommen rum und wollen dann kommen wir nach Tschech. Welche Worte sind die Täter? Dann ist der Besagan auch ein Teris. Welche Worte das sind die Täter? Wir bei Karen, wir haben die Hammer. Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը կարծում է վերջին տարիների ընթացքում կորցրել է իր ուժը և այսուհետև գործնականում նա չի գործում։ Ինչպես գիտեք, Սահմանադրության երկրորդ հոդված ասում է. Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այս բառերը արդեն երկար տարի է չկորցրել իր նշանակությունը։ Ժողովը բոլորը սկսած գյուղատնտեսության զբաղվող գյուղացուց և վերջացրած գործարանից։ Իսկ այն մարդիկ, ովքեր հաջություն են ունենում և բարձրացնում են իրենց ձայնը, հաջորդ օրը ենթարկվում են զանազան բռնաճնշումների։ Ինչ է հիմնականում կատարվել ու երկրում։ Ամեն մարդիկ կարելի է շարունակ ընդունել բանտերում, իսկ միևնույն ժամանակ հանցագործները թաղել են ժողովրդին դրսում։ Սահմանադրության երրորդ հոդվածի համաձայն մարդը նրա արժանապատվությունը, հիմնական իրավունքները և ազատությունները բարձրագույն արժեքներ են։ Դժվար թե այս երկրում գտնվի այնպիսի մարդ, ով իրավունքները վերջին տարիների ընթացքում չեն օգտագործվել պետական որևէ օղակի կողմից։ Եվ այսքան ապօրինություններից հետո երկրում տիրող Սերժ Սարգսյանը խոսում է սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ։ Այսպիսով մի մարդ, ով 6 տարի առայ զավթեց 10 մարդկանց առայան գտող իշխանությունը, ու երբ ցուցումների հիման վրա դատապարտվեցին ավելի քան 100 քաղաքացիներ, ով ունշնովի բաժան Հայաստանը ավտելին աշխարում ամբողջությամբ կորցրել է իր վստահությունը, ով վերջերս դիօգուտ Ռուսաստանի և Վնաս Հայաստանի փոքեց այդ խայտական հազուս կազատի պարմանագիրը։ Այս պրոգետերի մասում կարելի է երկար խոսել, սակայն վերջում միշտ հատեսենք մի երկրանուկման, որ դրանցությումը կայանում է միայն իշխանապողության և երկիտի իշխանությունների ձևավորման Սերժ Սարգսյանի հրաժարականի մեջ։ Կարծում եմ, որ այս հարցում ամենակարևոր դերը հենց երիտասարդությանը, որ յուրաքանչյուրը պետք է մեզ անի ավելի առավելագույնը, որպեսզի կարողանա